Սիրելի հայրենակիցներ, 24 տարի առաջ, ապրիլ 1-ին, ազատագրական բանակի հատուկ ուժերը պարոն Օսեփ Օսեփյանի գլխավորությամբ ազատագրեցին Գելվաճառը։ Այդ ազատագրումի միջոցով բացվեց երկրորդ ճանապարհը Արցախի և Հայաստանի Հանրապետության տարածքները միացնելու համար։ Արցախի և Հայաստանի Հանրապետության տարածքային միացմանը խոր նշանակություններ ունի, և այդ նշանակությունները կուժեղացնեն 1920-ին ճանաչված ազատ, անկախ և ինքնիշխան Հարևմտյան Հայաստանի պետության իրավունքները։ Մեկ տարի առաջ Ադրբեջանը որոշեց վրեժը դանել, իր խուժ զորքերը նորեն խրկելով Սուրբ Արցախի վրա, մեկ նպատակով ջնջել հայ ժողովուրդը։ Ադրբեջանի կառավարությունը իր պատասխանը ստացավ և մեծ գորուսները տվավ, բայց նորեն աշկը մնաց մեր հայրենիքի վրա, և նորեն իր ախորժակը ցույց տուդա հայսօր, շարունակելով զարներ մեր զինակոչիկները։ Ինչպես առաջ, նույնպես հիմա, մեր մարտիրոս խոխաներու զոհաբերությունը մշտական կսնվի մեր իշխանության։ Այսօր արդ կկրկնեմ, որպեսի բոլորին համար բարձ լինի, Արցախը մեր հայրենիքի մաս կկազմե, և Արցախի հարսը իր իրավական լուծումը և կարգավիճակը պաշտոնական ձևով ստացել է 1920-ին Սարեմոյի կոնֆերանսի ժամանակ նույնպես Հարևմտյան Հայաստանը։ Այդ ամեն ինչի հիմաստը մեկ բան կնշանակե՝ Հարևմտյան Հայաստանի հայությունը, իր ազգային խորհուրդը և կառավարությունը պատրաստ են ամեն ինչով Արցախի հայրենիք թիկունք կայնելու ոևէ ժամանակում։ Պարկը և բադիվ մեր խոխաներուն։ Շնորհակալություն։